Արցախ ֆոնդը իր օրինական աշխատանքները սկսավ հուլիս 2017-ին, երբ Արցախի մէջ գրանցուեցաւ Արցախ ֆոնդ բարեգործական հիմնադրամը։ Նոյեմբեր 9-ի չարաբաստիկ համաձայնագրէն անմիջապէս ետք Արցախ ֆոնդի ներկայացուցիչները դեկտեմբեր 6-7-ին արդեն Ստեփանակերտին էին, գետնի վրա աշխատանքներ եւ ուսումնասիրություններ կատարեցին։ 2023 թվականի սեպտեմբերից արցախահայության բռնի տեղահանությունից հետո Արցախ ֆոնդն իր գործունեությունը շարունակեց արդեն Հայաստանի Հանրապետությունում։ Շահառու դառնալով Արցախ ֆոնդի անասնապահության ծրագրին, հնարավորություն է ընձեռնվել մեզ ստանալ նոր հնարավորություն, նոր շանս մնալու հայրենիքում։ Քանի որ հիմա բոլորս գտնվում ենք սոցիալական մեծ ծանր վիճակում, այս օգնությունը շատ կարևոր է ու ճիշտ ժամանակին։ Այս անգամ մասնակիցները պիտի վերադարձնեն գումարի 105%-ը 6-էն 8 ամսվա ընթացքին։ Արդեն ունենք 30 դիմում, որ հետաքրքրված են ստանալու կամ մասնակցելու հաջորդ ծրագիրներուն։